Marif Zeyd. Marif Zeyd. Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանը, կոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղը մասեր և կվիարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանի օգտին. Գյուղատնտեսիք համար Գյուղատնտեսիք համար Գյուղատնտեսիք համար Ասեք Ասեք Դուք ասում եք Մենք անում ենք Գյուղատնտեսիք համար Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանը, կոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղի մասեր և կվիարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանի օգտին. Գյուղատնտեսիք համար երկու Գյուղատնտեսիք համար երկու Գյուղատնտեսիք համար երկու Ասեք Կանեք Ասեք Կանեք Ասեք Կանեք Դուք ասում եք Մենք անում ենք Դուք ասում եք Մենք անում ենք Գյուղատնտեսիք համար երկու Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանը, կոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղի մասեր և կվիարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանի օգտին. Գյուղատնտեսիք համար երկու Գյուղատնտեսիք համար երկու Գյուղատնտեսիք համար երկու Ասեք Կանեք Ասեք Կանեք Ասեք Կանեք Դուք ասում եք Մենք անում ենք Դուք ասում եք Մենք անում ենք Գյուղատնտեսիք համար երկու Բարև ձեզ Լավ Մենք էլ ձեզ ձեր տանիքին ենք ողջունում Cosa, cosa? Sì, Marta, anche se come dire. Ma bancio, Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի թեկնածու Տիգրան Ավինյանը, կոչ ենք անում սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղի մասեր և կվիարկել քաղաքացիական պայմանագրի կուսակցության թեկնածու Տիգրան Ավինյանի օգտին. Գյուղատնտեսիք համար Ավինյանը, կոչ ենք անում
Secretării Tastei Ochi, că ne-am întrat deja masă, din Căriache, ca ca să ia căpăi managii cu săpșii în tehteasă, Tigiana Vinianii Ochi. Că ia tăsi camar? Iencu! Că ia tăsi camar? Iencu! Că ia tăsi camar? Iencu! Asec? Ame! Asec? Ame! Sireli Evan Sine, Sireli Masif Sine. Ես Տիգրան եմ Ավինյան, ողջունում եմ բոլորին. Երևիտ է մարդ ամիսն է նախորդ անգամ, որ նոր-նորքով բոլոր զանգվածներով պտտվում ենք պարոն Մեհերյանի հետ, ով ձեր վարչական շրջանի ղեկավարն է. Եվ իրականում շատ ուրախ եմ, որ այն աշխատածները, որոնք որ դեռ այն ժամանակ նախանշել էինք, այն ֆուտբոլի դաշտերը, այն հեծանվային սկեյթային դաշտերը, որոնք որ մենք պետք է կառուցենք, արդեն այսօր կառուցված են. 164 դպրոցին կողքը, 134 դպրոցի հարակից տարածքում և մի քանի այլ տեղերում։ Շատ ուրախ եմ, որ սկսել ենք աշխատանքները վերածննդի այգում։ Շատ ուրախ եմ, որ Տոր Քանգեղի այգին հիմա կառուցվում է և Մասիվում առ հասարակ, նոր-նորքում այգիների նկատմամբ հատուկ ուշադրություն ունի։ Նոր-նորքը երևի թե իրականացվող ծրագրերի տեսանկյունից ամենա բախտավոր վարչական շրջանն է, որովհետև էական մեծ ծավալի ծրագրեր ենք իրականացնում այս տարի և պլանավորում ենք իրականացնել հաջորդ տարի։ Բայց ընդհանուր առմամբ այս նույն սկզբունքը տեղ է ունեցել բոլոր մնացած վարչական շրջաններում։ Մենք պտտվել ենք վարչական շրջանների ղեկավարների հետ, եղել ենք բոլոր թաղամասերում, բոլոր տեղերում, 8-րդ, 9-րդ զանգվածներում էլ ենք եղել, Նորխարբերդում էլ ենք եղել, Էրեբունի մուշականում էլ ենք եղել, Մալացիայի հաղթանակ թաղամասում էլ ենք եղել, բոլոր տեղերում, չի եղել թաղամաս, որ ես չեմ այցելել անձամբ։ Ու շատ տարբեր տեղերում, շատ կոնկրետ հանձնարարական եք դուք մեզ տվել։ Մի տեղ ասել են ֆուտբոլի դաշտը, մի տեղ ասել են բակը, մի տեղ ասել են այգին, մի տեղ ասել են մանկապարտեզը և այդպես շարունակ։ Այդ բոլոր հանձնարարականների արդյունքով մենք չենք նայել, բյուջեն ունենք, դրա հնարավորությունը ունենք, չունենք, մենք ասել ենք ժողովուրդ ջան, եթե դուք ասում եք, ուրեմն մենք դա պետք է անենք։ Եվ դրա արդյունքում այսօր Երևան քաղաքում հենց այսօր 24 մանկապարտեզա հիմնանորոգվում։ Եվ նույնը նոր-նորքում մանկապարտեզներ են հիմնանորոգվում։ Հաջորդ երկու տարում պլանավորում ենք ևս 68-ը և պլանավորում ենք 2025 թվականին չունենանք որևէ մանկապարտեզ չհիմնանորոգված։ Դա նշանակում է, որ 26 թվականին Երևան քաղաքում բոլոր երեխաները, ովքեր որ ունենալու են հնարավորություն գնալու համայնքային մանկապարտեզներ, բոլորն են ունենալու այդ հնարավորությունը, որովհետև հիմնանորոգվող մանկապարտեզներում խմբերի թվերն ենք ավելացնում, ավելի մեծ տարածքներ ենք հատկացնում։ Բոլորը ունենալու են հնարավորություն գնալ հիմնանորոգված մանկապարտեզներ, չի լինելու չհիմնանորոգված մանկապարտեզ։ 15 այգիներ ենք վերակառուցում Երևան քաղաքում, ով ինչ ասես խոսեց, էլ սակուրա, էլ ծառերը կտրեցին, վայ հասեք, բան, հարայ, չգիտեմ ինչ, 35 հեկտար անտառ ենք տնկել, 35 հեկտար, վերջին շրջանում, փաստերը սրանք են, ժողովուրդ ջան, ու ես ձեզ ուզում եմ մի բան խնդրել, որ այն պահանջատիրությունը, որ ունեցել եք, չկորցնեք, որովհետև իրականում մերը ծառայություն է ձեզ, մեր երեխաներին, մեր տարեցներին, և այն բոլոր հարցերը, որոնք որ բարձրաձայնվել են ձեր կողմից, ձեր հարևանների կողմից, ձեր վարչական, մեր այլ վարչական շրջանի երևանցիների կողմից, մեզ համար պետք է լինեն հանձնարարական, մեզ համար դրանք պետք է լինեն մեր անելիքը և մեր ծրագիրը։ Եվ ես մեր կարգախոսը չի ծնվել ինչ-որ մի կաբինետում, սա ծնվել այն աշխատանքի շնորհիվ, որ մենք արել ենք, համենայն դեպս ես վերջին մեկ տարվա ընթացքում այս սկզբունքով եմ առաջնորդվել, որտեղ որ իրական խնդիրը Բաքի ժողովուրդը մեզ ասելա, սա է, մենք դրան ենք անդրադարձել, և իրականում դուք մեզանից շատ ավելի լավ եք իմանում ձեր խնդիրները, ձեր շենքի, ձեր Բաքի տրանսպորտի և ինձ։ Եվ ուրեմն ժողովուրդ ջան, սեպտեմբերի 17-ին գնացեք ընտրատեղամասեր, վերցրեք թեթև սրտով երկրորդ քվեաթերթիկը, որով որ իմացեք, ասեք Կարենք! Ասեք Կարենք! Ասեք Կարենք! Քվեաթերթիկ համար երկու! Քվեաթերթիկ համար երկու!
Ծափերով մեզ բոլորին ողջունում ենք։ Բարեկեցիք։ Բոլորին ողջունում ենք։ Ո՞նց է։ Ամենալավն ու բարին ձեզ ձեր ընտանիքներին, Աստված պահանջի։ Աջա, ինչքան ամբողջ մասին դուքերի շուն։ Ինչա տանիքը։ Տանիքը։ Ու ոնց կարողացա սարքել։ Ու չռում այսպես բոլորիս գլխին։ Իսկ համատիրության հետ խոսել եք այս հարցով։ Ոչ մեկ եթե չեմ խոսում, ասում եմ միゃ շեխնա, 60 քնից սարքած, որտեղ քնիշ չկա։ Ձեր անունը կասեք։ Սիմոն։ Սիմոն ջան, իրականում շատ հարցեր, որ սենց բարձրաձայնվել են, մեր լուծելի խնդիրը չեն եղել։ Ինչպես որ ձեր տանիքի խնդիրը մեր լուծելի խնդիրը չի, որովհետև դրա համար կա համատիրություն, որին ասեմ իդեպ դուք եք ընտրում, բայց մենք դա կլուծենք։ Համատիրությունը վիճակի է դա։ Բայց մի բան հարցնեմ, իսկ այդ համատիրությունը մենակ աշխատավարձ ստանալու համար գոյություն ունի արդյոք։ Ոչ, ասեմ ձեզ, ես մի բան ասեմ։ Նախ կկարգավորենք, նորորենք ենք ընդունելու, բայց մինչ այդ ձեր տանիքի հարցը կլուծենք։ Վստահաբար կլուծենք։ Եղա։ Տանիքի ուղին փոխեն, հարց տանիքա կեսը հատվեն, թե քանի դրանից է խնդիրը գալիս։ Հարց տանիքա, իրանք գտնեն չէ, շենքը թե քանի հատվեն, մենք ինչ ենք անում, ոչ թե ցակեն, ոչ հարցակեն, ոչ կեսը։ Հա, հավաքեք, որոշեք ինչ եք անում, խնդրում եմ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եք, Աստված պապան ձեզ ձեր ընտանիքին։ Սիրելի մասիններ, օյո։ Սիրելի մասիններ, ձեր բակում է Քաղաքապետական պայմանագրի փոխարեն քաղաքապետի դեկտատոր Միջանալյանը Ռոշեկանով դեկտեմբերի 17-ին հնարանդրա տեղամասը երկրակել Քաղաքապետական պայմանագրի փոխարեն դեկտատոր Միջանալյանի օգտին։ Հրատեսի համար 2 Հրատեսի համար 2 Մոդիֆիկացիա 2 Լսում եմ, լսում եմ, ինձ ասես։ Քաղաքապետանի շուններ խեղճին կապի կապած էին բաղում։ Այս մի օր դիշերով դուրս եկա, ասի՝ «Արի տուն»։ Արի գնացինք տուն։ Շատ, շատ լավ, շատ բարի շներ։ Լավ եղեք, առողջ եղեք, ամենալավն ու բարին ձեզ ձերը։ Շնորհակալություն։ Բարի ձեզ, անպայման։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Բայց ասենք, մայթե բան, նորի անդրեյան։
Ոնց ես, պարոն Մակրոցյան? Սամբոյի մրցումներն են, 1000 բարի, ոնց ես? Կարո՞ղ եք եկել, լավ է։ Ես հաճախ եմ ցանկանում։ Ես չի սեփականաց բանանումը, ցույց տալի։ Սեփականա միջև էստեղ։ Չեն թույլատրում այսքանը։ Արդեն 2020 թվականից դիմացա։ Իսկ ինչի միավորման փեն ասում, ոչ։ Նա գուտքը էլ ստե իրեկա, թիմը եկավ սարկես, թողը սիմպաթիներն դեկպենա իրեկ մտել։ Իմը եկե ասում են պտի ա հետ լեզու կտնես, իքեն Սոն ջան, այն մարդը չի որ լեզու կտնես։ Օգնենք որ իրանք իրար հետ լեզու կտնեն։ Լավ եղեք, առողջ եղեք, Սոնա մի հատ գրանցի։ Ես էլի բան ունեմ ձեզ ասում։ Հա, որ խնդրեմ, եթե անձնական հարցը Սոնային Ֆուտբոլի դաշ։ Բարև։ Ոնց եք տվել։ Ասում եմ ֆուտբոլի դաշտը որ սարքի կենտրոն։ Ընդ է այն հայացում են դիքում։ Որ հասցեն 106 դպրոցի մոտ։ 106 դպրոցի մոտ։ Չէ, դպրոցի մոտ չէ։ Այն դիք են որ կարծես։ Որ մասին է դիքը։ Ասած հավատ։ Այն մեծ դաշտը որ ասֆալտոտ է, այնպես բուրուն տարը։ Ասֆալտ, հա, այն դաշտը որ մի քիչ հեռու է բայց այդ դաշտից։ Այդտեղ դաշտ չենք թողելու առանց արհեստական խոտածածկի ձեր դաշտին ենք հասցեն հիշում ես ձեր տան Սաֆարյան այդ ձեր բակին մոտ է Սաֆարյան այդ հատ գնդակն ու վեր տան ասում եք դարտասապա հեսա հենց հիմա գնդակը կնվիրեն Մերսի շատ լավ եղեք առողջ եղեք Պարոն 2017 թվականին է ընդունվել։ Այդ մեր օրոքել չի։ Մենք մեդ կնայինք այդ հարցը։ Մենք բոլոր, ցենց ասեմ, առաջնահերթ զբաղվում ենք վթարային շենքերի։ Հասկանալի է, բայց ես էլ արդեն վթարայինի վիճակում։ Դե ուրեմն վերակառուցման ծրագիր պետք է անել ձեր մոտ, էլի ես հանդիպում, եթե բոլորը այս վիճակ խրոշի դուստա։ Չի եղել գույքարկ, բայց հիմա մտել է վերակառուցման ծրագիր։ Ու գույքարկն է տարին տարվա վրա, չգիտեմ, թվաբանական պրոգրեսայով թե երկրաչափական բարձրանում է։ Ոչ կենտրոնում ենք ապրում, ոչ էլ իշխան ձեր բնակարանը գույքարկը տա։ Դե ես չգիտեմ ինչքան է, հարցերը չի։ Հարցը այն է, որ կոնկրետ գույքարկ չի եղել։ Հատը լինելու պատճառով ձեր շենքերը այն ժամանակ հասկանում են, չի եղել։ Կարողային արդեն փոփոխություններով իրանք անգամ արդեն վճարվող շենքերի կենտրոնում ենք մենք ապրում, տենց հասկացա։ Չէ, կենտրոնում շատ կարելի։ Կենտրոնում շատ ավելի բաց հայ է, դեմ ասում եմ։ Այստեղ էս բարի դրությամբ այլ արդյունքը միջի
հաստատ։ Ո՞նց եմ հասկանում, սխալ եմ հասկանում։ Բայց մի հատ ուրիշ կողմից էլ նայենք, էլի, այն որ բակերը սարկում ենք ֆուտբոլի դաշտը սարկում ենք։ Ոչ ունեմ ասելու, լավ գործ եք անում, լավ գործ եք անում։ Պետք է անենք։ Այս բակերի հաշվին։ Նայե։ Չէ, ես ձեզ ասեմ։ Մի վարկյան թողեք։ Մի քահար կներողություն ճողակի։ Այդ օրենքը ես եմ ընդունել դրա մասով։ Այդ ուի քահարը ուղիղ Երևանի բյուջեի է գնում, որ մենք վճարում ենք։ Ավինյանը հետ եմ խոսում, թե ձեզ։ Հա, լավ, դուք խոսեք։ Ուղղակի դեմ ասեմ, որ Աշխատ, իրականում այն բոլոր վճարները, դուրքերը, հարկերը, որ հավաքագրվում է, դեմ չենք։ Գնում է այս երեխեքի ֆուտբոլի դա։ Օրինապաշտ քաղաքացի ենք, հարկերն էլ, դուրքերն էլ ամեն ինչն է վճարում ենք։ Հետո մեկ-մեկ, երկրորդը մի հատ այդ համատիրությունները, որ պարտադիր նորմեն ունենք։ Այդ կլուծ։ Ինչն է դրա նորը, որնա։ Նոր օրենք պետք է ընդունենք վերակազմել։ Գույքը արդ կմուծում ենք, գազը, լույսը, ջուրը ամեն ինչ մուծում ենք։ Այդ պարտադիր նորմերը, որ ասում են, ինչն է։ Ուրեմն համատիրությունները իրանք իրականում չգիտեմ ինչքանով գիտեք, առհասարակ կանկախ մարմիններ են, մեզանից էլ կախված չեն, թաղապետարանից էլ կախված են։ Ոչ, գործարկանում են թաղապետարանը, ասում է գնա համատիրությունից տեղեկանքներ։ Ինչ է նշանակում, նշանակում է կախվածություն կա։ Կախվածությունը հետեւյալն է, իրանք կախված չեն մեզանից, իրանք ասեմ մի հատ է գախնիկ, դուք եք ընտրում։ Չգիտեմ դու։ Մենք իրան չենք ընտրել ինքը։ Չենք ընտրել։ Նոտարը թաղապետարանի չի։ Ես ժամանակը խլում եմ, բայց կոնկրետ բան եմ ասում։ Համատիրությունը գիտեմ, սկզբում դուք չեք ընտրել, համատիրությունները վերակազմակերպելու են, իրան գիտեք ինչի համար են, որ տանիքի խնդիր ունեք, մուտքի խնդիր ունեք, պատուհանների չի արվել ոչ մի բան, հենա նայեք, մենք վերակազմակերպենք իրանց, մի քիչ մենք ֆինանսավորենք, մի քիչ պետությունը, հետո արդեն զրոյականի որ կբերեն, հետո դուք կշարունակեք վճարումները իրանց առանց ես առաջարկում Համաց ուղակի ենթակառուցվածքը չի բավարարում այդ ամենի հասնելու։ Այո, ունի ջուրը լցում աշին։ Որ հասցնա։ Գայ փողոտը 1 դրոմ 1-ը։ Ուրեմն բազմաթիվ անգամ դիմել եմ ես ձեր բանին եք բացակայել դրանք։ Օրինքը դնելու առաջ։ Հա, որ օրինքը պարտավորությունը որ բացակայել դրանք ղեկավարը պիտի տա վերացնի։ Որ չի համատիրը։ 10 անգամ խափել դու ուղակի։ Ասած ես քաթինը կանգնել, բայց Վերջին անգամ դիմել եմ դատախարության, դատախարության ուղարկել եմ ծառայություն, գնացյալ քննում քրական գործառույթ, որպես վնասարար։ Մի շաբաթ առաջ միլիցիայություն ինձ կանչեց, ասում եմ չէ։ Մի շաբաթ առաջ միլիցիայություն ինձ կանչեցին, գրել էին ոչ։ Ժորժ ջան, մի քիչ ճանապարհ տվեք։ Բարև ձեզ։ Ոչ սուաշական սուջանի ղեկավարը բնում է։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Աշկերտի փոխ։ Բարև։ Գիտեմ, ես սա փոխքին ծուտում եմ, սակայն ասեմ դուք։ Մեր փոքր իրականում կոյուղու հարցերը, չէ, կոյուղու հարցերը։ Մի հասարակ հարցակ։ Ես ընդ դրու բացարկել եմ, բանավոր հրանց։ Այն մի հարց մեգամոլից դեպի ձորախտի տրանսպորտի մասին։ Դու ես մի հարցով գրանցի, ես բանվելի հարցնա։ Որս գտնում է հիմա ոստիկանությունը, որ քրեական խոսքը։ Մեր ամբողջ շենքի 9 հարգանները տենց արած, ինքը գոյություն ունի այդ ջրահեռացման համակարգեր, ինքը միացած է գոյուղը, գոյդի ին արդյունի 20 տարի է տենց հա, այն նախկին համակարգը, որը կար, գոյություն ունի, հա նախկին համակարգը միացնելու համար շենքը պետք է քանդես, ցանկից նոր համակարգ ստեղծես։ Այդ հասկացա։ Մի բանա ուզում, որը անձնական։ Իսկ եթե գոյուղին հենց բուն փոխենք,
բան չի դա, ինքը գողուն միացած, այտենց չի որ կարողա տարվա մեջ մի անգամ խնդիր տա, եւ ասեմ կարգուտ որ գալիս է, այդ անցքի մեջ որ լցում է, ընդդեմ նոր այդ տարվա մեջ կարող մի անգամ անի կամ երկու տարին մեկ անգամ նաեշի խնդիրը որ ինքը բարձրացած է, եթե վերևը ցածրողի դրածա ցած, այդ ցածը դա կարգուտ որ լցում է, ուրը ոնց որ չի գնում բարձանում ըտեղից արդեն ոնց որ փոքրս կանցանում մենք եթե մեկուսացել ենք, բայց ինքը տարին 1 կամ 2 տարին 1 կարա այդ խնդիրը տա։ Հասկաց։ Ես մի հարց ունեմ։ Արան Ավինյան։ Ինչի՞ հարց է։ Ես մանկապարտեզում եմ աշխատել մի քանի տարի առաջ, այստեղ Նորքի։ Հիմա ուզում եմ ես վերադառնալ աշխատելիս, բայց իսկ ֆիզով եք գնացել, թե դուրս եք եկել։ Չէ, ես հետո ֆիզ եմ գնացել, հիմա ուղղակի ունեմ 5 բալի։ Աստված պահի։ Շնորհակալ եմ։ Շատ է ինձ պետք։ Եթե հնարավորության դեպքում չտաս մեծ հավատան տեղակ են, մեր թագապետի շատ գոհ է, ես շատ Ունեմ խանութ, սեփականաշնորված վկայական։ Հողի հարց, ուզում եմ սեփականաշնորեմ։ Դուք 60 հոդվացի հողի վրա է ձեր խանութը ամենայն հավանական։ Ուրեմն մի օր ինձ գալիս է, որ կրպակը երկաթյա է, բայց ինքը քարբետոնյա շինություն է։ Մոլդովական 600 տարածք։ Հասկացա ինչ ասում։ Մի օր էլ հիմա էլ նամակ։ Դուք ուզում եք հողը սեփականացնել։ Հա, հիմա էլ նամակ։ Բացատրեմ ինչու չեք կարողանում հողը սեփականացնել։ Ձեր կրպակի համար կամ Մայթինա կամ Բաքումա, Բաքումա թե Մայթինա։ Չէ, փողոցի վրա։ Փողոցի վրա է, ըհը։ Մայթը համարվում է անոտարելի հող։ Այդ հողը օտարման ենթակա չի, ինչպես ենթակա չի օտարման այգու հողը։ Այսինքն այն հատվածով, որ մարդիկ քայլում են, քայլելու չէ, խանգարել չխանգարելու մասին չի։ Գլխավոր հատակագծով այդ հողակտորները համարվում են անոտարելի հողեր։ Դուք չեք կարող սեփականության իրավունքով, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ սեփականության իրավունքով միգուցե ձեր կողքը ձեռք են բերել, այդ իմ կողքը տարածք չկա, վերծրած չկա, բայց ինձ յանից քաղաքապետարանից պատասխան է գալիս, խան չեն կարող սեփականաշնորել, որտեղ կա խանգարում է հարակից խանութներին եւ այլն, բայց իմ տարածքում միակ խանութն է։ Ես ձեզ հստակ պատասխանը ասեմ, բոլորի փոխարեն ձեր կրպակի տակի հողը անոտարելի հող է, իրանք չեն կարող։ Հարցակալությունը ինչու՞։ Հարցակալություն կարող են տալ, բայց հարցակալությունը չի լինում, դիմել ենք նրա պատասխաններին, որ մերժված է, որտեղ խանգարում է հարակից տարածքը։ Մի հատ հարց տալ։ Հարակից տարածքը, բայց ու անհնար է, տարբերակ կա։ Իմ մոտ պատասխանը եթե գալիս է, կարա պատասխանը գա միայն խանգարում է հարակից շինությանը։ Շինությանը չի կարա իմ մոտից։ Դա էլ է պատասխանը։ Ընդունեմ նկարչությունը, որտեղ իմ կողմից չի կարա, միայն չեմ երկարացնում այն վարձակալության պայմանագրերը, որ շինությունները որ գտնվում են Մայթում, հետագայում հնարավոր դրանց ապամոնտաժումը, դրա համար վարձակալություններ չեմ երկարացնում, որպեսզի խնդիր չառաջացնի։ Եթե ինքը երբևէ գնա, ինչպես էս Գայ Պողոտան ամբողջ ապամոնտաժեցին, պարոն Ավինյան, նույն ձև եթե Մայթային տարածքում է գտնվում կրպակը կամ շինությունը, վարձակալության պայմանագրի երկարացումը Ահագված չեմ դեր։ Ահագված չեմ դեր։
գրտին նայեք, եթե կարողանաք համոզեք, շա հին ծրագիր է, ամեն դեպքում, որ կարողացաք տեղից շարժել ամեն ինչ, որ միջև վերջ հասնել, մենք կոնկրետ ես իմ անունից դժգոհ չեմ գոհել, բայց առաջնայինը մի հատ շատ կարևոր խնդիր պետք է հետևել քաղաքի մակրությանը, դրսից ընկան մարդ կա, ուղղակի իհարկե մենք է պիտի հետևողական լինենք, մենք մեր վրա աշխատենք, մակրությանը դրսից մարդ կանց վրա չգցենք, մենք հետևողական լինենք. Մենք ռեսուրս չենք քննելու, մենք ռեսուրս չենք քննելու սան մաքրման համար։ Շնորհակալություն, ներեցեք շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Արմենյանի հետ կաչացեք մեկ միջալանի։ Եթե տարբերակ կա, իսկ բանի են խնդիր ունեք,
երկար կանգնելու երկրորդ գից ստուգանում ենք նկարվում չէ այդ եմ ասում մի օբյեկտ ավել դայեցի 5000 չենք ընկալում ես հասկացա բայց դուք պատվերով չեք գնում դուք ուղղակի ստանում բոլի դերով սպասի մի մասը ցնդել դեպի չենք այն նրանք ովքեր որ պատվերով էին գնում ինձ բարձրաձայնեցին այդ երկրորդ գծում մի օբյեկտ կանգնելու ստուգանում Եթե ուզում ենք փոխենք մի քիչ ժամանակը ձգենք։ Եթե դուք այն միջով նկում են նկարում։ Հա, մենք շատ ենք դտես նկարում, ուղղակի եթե հնարավոր է զնակը դնեն կայնեք չնկարում։ Դա խոսեմ տրանսպորտի հանրապես չի խնդրում, այ ավտոզանից թեթև մա։ Այս միտակ ավտոն որ կայնացա։ Դա պրոստո ազատ է, մեր ավտոներից 4 ավտոն է տեղավորվում։ Հագիստեից էլ չի նում կշենց, այդ սա որը կայնում ենք ամենքս երկու իրեք հատ հազիմ կշում ենք։ Մինչև կանգարը նկատի ուղջ։ Կանգարից հետո։ Ստեղից էլի մինչև կանգարը նկատի։ Եթե կաներ ես ստեղից մի հատ ցույց տամ, եթե։ Հասկաց։ Մեր տրանսպորտի վարչության պետի հետապետ Հովոնա ազգենի հետ Հովոնա ամիտով դիմում ես ինչ փոխանցի ազգենի հետ Որ չկա մայթի ոնց է ոչ ոչ մենա լավ չի թե ի՞նչով է լավ դե ի՞նչ անենք որ լավ լինի մեր տեղը հետ տվեք մեր 4-ը տեղը կտանք 4-ը տեղը հայ 6-ը հոգին ի՞նչ արա Բայց մարդիկ որ ավտոբուսով գնում են ինչա։ Բայց այդ ավտոբուսը էլի երրորդ շարքով է մետրո։ Անեշի որ իրաց տվել եք տեղը, հետ իրաց շարքով է դա մեր։ Առավոտը ծիրուց է կայնացողը։ Ավտոբուս։ Կհետևենք։ Հառած աշխատանքը ճիշտ է տամ, հաղտա մի հատ բուտկյա հլը մնացը դա, բայց ինչ ստացանք է մին։ Արև ձեզ, ոյց եք, սայն դորձ եք, արև ձեզ, Ոտեք Ավտոբուսի վարորդը։ Հա։ Փորձեցի իրաց մոտ դրած մենք դուք ճոշակային ես դա։ Արիքային չի կարող։ Արիքային։ Իսկ ընդդի հացով հայտարարվում է փոքր արիքային այնտեղ չկա։ Մի հատ ուզում եք ամեն դեպքում ֆունկցիոնալ դուք դրանցի տեսնեք ուրիշ ինչ կարող ենք անել, որովհետև ես Սմարթը վարորդ է, բայց ավտոբուսի վարորդ է, հենց 47 տարվա փորձ ունի, բայց քանի որ տարիքային թոշակային տարիք է, չեն կարողացել ունենալ, դա հասկանալ քիչ այլ բան է։ Շատ ուրախ եմ։ Շնորհակալություն նախորդ։ Ան
որոշակի տեսակներ աշխատանքի, որոնք որ հնարավորություն չի ստեղծվում բառը։ Հա։ Ես մի հատ ասացել որ դա անամտիկ ասացել է։ Լուծել ենք միջև ներքև, այնտեղ մեջտեղից մնում է գոյուղու հարցում էս Ձեր բարձրանալ
Քաղաքացիական պայմանագրերում կազմակերպված Տիգրան Ավինյանի օֆիսը։ Հրաձգիք համար 2։ Հրաձգիք համար 2։ Հրաձգիք համար 2։ Ասել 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 հրաձգիք համար 2։ Սիրելի Երևանցիներ, սիրելի մարդկանց, մեր բախում են քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի գործնական Տիգրան Ավինյանը։ Ոչ են կարող դեկտեմբերի 17-ին գնալու տեղամասը ներկայացնել քաղաքացիական պայմանագրի կուսակցության գործնական Տիգրան Ավինյանի օգտին։ Հանկացած տարի վերցնեն, ուզում են արտադրական նախին հանապով որ տարի վերցնեն, 10 անգամ 10 գործ ենք արել։ Այդ ո՞նց է տղեկ։ Համա գործ է։ Ո՞նց է։ Համա գործ է։ Այսի փոխարին էլ ենք, որոգման համակարգած, որ քաշել էր, չնայած շինարը իր կողմից էր արել, բայց խողովակները լավը չէր։ Անելա, հլը միջերը չի ավստրել է, որս է խոստացրել աներ, ավես լավը չէր, ասի բտի փոխես նորենց անես։ Ամբողջ երրորդ զանգվածում մի հատ հին վերելակ էլ չունենք, սա փոխած է։ Բանիկը սարքել ենք տեխնիկ, ու աշխատանք է անելու, հասկում բնակիչների վերսկանման ենք աշխատանքները կատարում։ Դեռ պահանջում եմ, պետք է անենք, որովհետև հետո էլի նա պահանջներ կգան։ Լավ եղեք։ Սենց բարձանանք, ստեղի ծնայրից բակերի հինգ վեց է լենք, վեց չէ, այդ շորս հինգը պտի մտնենք, վեց յոտ ուտ վաղը, վեց յոտ, հինգը չրվեր, չրվերից են, չրվերից սնենք ալիս են վեց, մեկ անց կես, ճրվեր, վեց, հետո ութից ներքև, յոթում հանահավա։ Արև ձեզ։ Ազարյան։ Դավիթ։ Եկեք սենց գնանք։ Մարդաբույ մոշեր ասնեք սաղեր։ Ժորջա, մի քիչ այդ կողմից եկեք ես կում, որ մարդիկ կարողանան անցնել, էլի հանդիպակացից։ Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր տակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի դեկտատոր Տիգրան Ավինյանը։ Ոչ են կանով սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասը և քվրարկել
Քաղաքացիական պայմանագրի փոփոխության տեղակացու Տիգրան Ավինյանի օկտի։ Հրաթերթի համար 2։ Հրաթերթի համար 2։ Հրաթերթի համար 2։ Ապրեք, կանեք։ Ապրեք, կանեք։ Ապրեք, կարեմ ցես։ Բանը չկա, համար չեք, վերացնենք։ Եվս չկա, ես արդեն հազտ։ Ես ձեզ տեղերում ընդհանրապես լավ կներ։ Ես մոշերը անելենք, ոնց է, ավելի լավ է։ Նորի տարբերն է։ Ոչ, ջելի կանենք, մոշը շուտ է։ Ոչ, ջելի կանենք, բայց ինձ թվում է, սենց ավելի բացազատված, ավելի սիրի։ Այստեղ ձեզ մոտ բան կանենք։ Զրուցյալ աղավար բան, հասարակ Ինչ ունենք ուրիշ անելու, որ ասեք, ինչ կուզեի կանեք, որ լավ կանեք ձեր ավելիս, ակես մի շենքեր, շենքը ես շենքի դիմացը, ձեր դասախոսը, կողքի ժոլովները, որ պետք են փոխել, հիմա բանը կլի շարել են այդ հարթ մասը, հիմա մնացել այդ կողքի մասը, ժոլովները արգել, դա հիմնական մտերից է հատվում էլի, որ ձյունը դնում է, հաստը կկաթա էլի, ես էլ վերջի հարկում եմ ապրում, դուք որ եկա տենի բախ, հիշում եք մեր շենքը։ Անձրևա տարերի մասին է, խոսքը, ժողովները, այսինքն հանիքը արել ենք։ Գայի 18-ը տանիքը արել ենք, վերլակը փոխել ենք։ Իմ այդ կողքի ժոլովներն է հանրում։ Կողքի ժեշտերի մասով բոնա այնան, անկեղծ ասեմ, ես նույնիսկ նկարներով կարող եմ ցույց տամ, անձամբ եմ գնացել նայել, տեսեք, ինքը ժանգոտած է, բայց ինքը փոխարինման ենթակա չի։ Մենք ունենք շենքեր, որտեղ որ փոխարինում ենք, էլի։ Հիմա ատեղինը, հա, ինքը մեր առած աշխատանքի համար, որ նայում ես գեղեցիկ տանիք ու ժանգոտած մետաղական այս շենքի կողքի ժեշտերի մասին ասում։ Ամենը ինքը շենք այդ մետաղական, նախկին է Ջերուսման տանը տեղով անցել, դրա համար այդ մետաղական է, դուք ուրիշ շենքերում մետաղական բան չկա։ Դա հին Ջերուսման բանն է, եղել ծածկն է։ Ինչից եք դժգոհ, ժողովուրդ ջան, մեր առած գործերից գոհ եք, դժգոհ եք, ինչից եք դժգոհ, այդ առել եք։ Ապ, ես, մնաց, այվ։ Համաց բարձան մենք վերել։ Լավ եղեք, առողջություն։ Ազարյան, Thank you.
Դավ ջան, սկսի։ Ելի ներ ավտիվի։ Նոր ջան, մի քիչ ակտիվ, էլի։ Մտակում է հակասական պայմանագրին կտակության քաղաքապետի տեսակով Տիգրան Ավունյանը։ Ոչեկանում, պրոֆեսորի 17-ի գնալ ընդրատեղամասը երկրորդ հակասական պայմանագրին կտակության տեսակով Տիգրան Ավունյանի օգտին։ Հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, ապրեք գալե, ապրեք գալե, ապրեք գալե, դուք ասում եք, մենք անում ենք, դուք ասում եք, մենք անում ենք, հրատեսիկ համար 2, սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է հակասական պայմանագրի կուտակության քաղաքապետի տեսակով Ձեք տղեկ, ֆուտբոլ որտեղ եք խաղում, լավնա դաշտը։ Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է հակասական պայմանագրի կուտակության քաղաքապետի տեսակով Տիգրան Ավունյանը, Կոչեկանո Սեպտեմբերի 17-ի գնալ ընտրատեղամասը երկրորդ քաղաքացիական պայմանագրի կուտակության տեսակով Տիգրան Ավունյանի օգտին։ Հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, ապրեք գալե, ապրեք գալե, հրատեսիկ համար 2, դուք ասում եք, մենք անում ենք, հրատեսիկ համար 2, Արև ձեզ, ո՞նց եք, արև ձեզ, կզանգ ես, ո՞նց գնանք, սենց մի գուցեք, սենց գնանք, ժոր, ստեղ։ Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, մեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուտակության քաղաքապետի տեսակով Տիգրան Ավունյանը, Կոչեկանո, Սեպտեմբերի 17-ի գնալ ընդրատեղամասը երկրորդ քաղաքացիական պայմանագրի կուտակության տեսակով Տիգրան Ավունյանի օգտին։ Հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, հրատեսիկ համար 2, ապրեք գալե, ապրեք գալե, հրատեսիկ համար 2, Բարև ձեզ, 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 բարև
Սա։ Սա արդեն մի հատ է տեսնում եմ ինչ պետք է անեմ։ Ես բառնալուսի շարժի ընկա ժամանակ հատ որ շենքի պատմությանը եկելա, ճիշտ ասած այսին մաքսիմալ աշխատում ենք, պահպանենք, ճիշտ այն ժամանակ ընդեղ դրել էին, բայց այս այս մեկա այս ա մնաց է։ Չէ, այսի համենայն դեպս ոնց որ պատմություն ունի, չենք ուզում էլ այդ պատմությունը։ Չեք ուզում փոխենք իրան։ Չէ, ճիշտ ասած այնա մենք բան արել ենք, ընդեղ քարել ենք վել, ստեղ սա խնամում ենք, ըստը մի քիչ բարեկարգելու խնդիր կա, ուզում ենք սալիկա պատենք, վերևի հատվածում էլի, ուղղակի մի քիչ ցեխը։ Ինչի մենք չենք անում այսինքն։ Չէ, ճիշտ ասած, պարոն Հայանի բան անում, ամեն ինչ գալիս է հետևողական, ամեն ինչ նայում է, էլի խնդիր չի, մենք գոհ շնորհակալ ենք, դա հարցը մյուս կողմն է։ Ուղղակի մենք նպատակը արմար գտանք, ստեղ մի փոքր խնդիր կա շենքի էլեկտրականության լարերի հետ կապված, ներսի, էսա գնայինք էլի անպայման, էսա գնայինք, ուղղակի էլեկտրոցանցին դիմում գնեցինք, Suma gongeca de rând, suma
Հիմա բնակիչների հետ համատեղ արվում։ Տեսա, հատուկ դրա համար էի մտել, մեկ է վերելակը տեսա, ոնց էր վերելակը լավն է, հլը վերջնական չեն փակել, բայց տեսակ ընդունենք արդեն։ Ես մարշուտից հասկնացնենք, հետ ես պիտացնենք, գնանք չորս, հատուս եկա հանք երորդի մեջ կմտաց։
Ես երկու հատ հարցելի մի հատ առաջարկ մի հատ ուզում եմ սարի թաղի հետ կապված իմանա ինչ է լինելու որտեղ 20 փողոցից եմ հա ամբողջովին գնում եմ գետին դա 20 փողոցը ջուրնա տակի ստոր ընդք չեն կապում հարցը massiv են կապում փողել են քելել են տունը հա հա պետքի միակ ձևը որ այդ լուծում կարող են դնել դա նորմալ ներդրումային ծրագիր ներգրավել են փոքր առաջացել եթե կարա սարի թաղը առանձնացրեք Երևանի վարչապետ Շրջանի որտեղ բավական ընդհանրապես դիրություն չեն անում սարի թաղին հա հա իսկ որ մայթ առանձին վարչապետ Շրջանը նիրավետավորով ավելի լավ քնի սարի թաղի համար հա բայց սարի թաղի պետք է համատրելի բնակչություն ունենանք էլի ուզում եք շատ մեծ այս ռեֆերենդում անենք ձեզ կցնենք կենտրոնին գուցե դա էլի առաջարկա չեմ ասում ինչքան եմ խնդրում եկեք մի բան անենք ես առաջարկում եմ ես դիմելեմ քաղաքապետը ես անձամբ ծանոթ եմ երկրորդ կարգի զինվորական հաշմանդամ եմ որից պետքա բնակարան տային այո հիմա բոլոր թղթերը ներկայացրել եմ պաշտպանության նախարարություն եք դեղից գնացել է պաշտպանության նախարարություն այս 4 տարի է հաստատվելով բնակարանին շնտալիս Կաննեն, կաննեն, հա, 4 տարի է հաստատվել։ Տվյալներս ունեն, որ կգրանցեք։ Ներդրումային ծրագիր պետք է անենք, ձեր ասած հարցի վերաբերյալ եկա ճանապարհը։ Գլոբալ, եթե լուծումն ենք ուզում, որ այնպես հեքիաթներ չպատմենք։ Երկրորդը մի հատ այնպես լավ մի հատ են հանրային զոնա ունեք, որ դաշտն է սարքեցինք արդեն 167 դպրոցի հետևը։ Այդտեղ ռոկման ջուր կքաշենք, նորմալ կկանաչապատենք։ Բայց խնդրում եմ, որ գա սարի թաղն է, թե 20 փողոց, 20 փողոց եկել եք։ Ուղղակի ամբողջ թաղամասը իշտում է գետի տակ։ Գիտեմ, հա, ստոր գետնյա ջրերի խնդիրն է, որի լուծումը արժի մոտավորապես 30 միլիոն դոլար։ Բայց դա չի նշանակում, որ ներդրումային ծրագրով չեն կանենք, դա էլ կանենք։ Նայք, Ժորժ ջան, շատ նախ էս մարդիկ մի գործ ունեն, իրանց ֆունկցիա սադրելն է։ Դաշնակցության ընդհանրաբար, որը եթե չեն մասնակցել, ես կարող արշավել։ Դանդ։ Ոնց էր կոչվում այն դրանց դաշնակցը։ Երկու։ Չգիտեմ ես ո՞ն։ Հա, այո, այդ դաշնակցի։ Իրանք տենց աշխատանք ունեն, էլի։ Մեզ նյարդայնացը չպտի սադրվենք, մարդ չծեցեք, դարին մեր խնդրում։ Չէ, աշխատում ենք չծեցենք։ Հələ որ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞մ եք։
Բարև ձեզ, քույրներ։ Բարև ձեզ, ո՞նց եք տղեկ։ Ո՞նց է գործերը։ Լավ, մյուս անգամ չէ, ամենանք մյուս անգամ այլ անգամ շրջայցի դրամաբանության։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, տղեկ ջան։ Չեմպիոնություն եմ մաղթում ձեզ։ Լավ է, հաջողություն։ Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի հետնածով Տիգրան Ամինյանը, կոչել գանալ սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր երկրյակել քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետնածով Տիգրան Ամինյանի օգտի։ Քրեատեսիկ համար 2, քրեատեսիկ համար 2, քրեատեսիկ համար 2, ասենք ամեն, ասենք ամեն, ասենք ամեն, քրեատեսիկ համար 2, ո՞նց եք, բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության Սիրելի երևանցիներ, սիրելի մասնակիցներ, ձեր բակում է քաղաքացիական պայմանագրի կուսակցության քաղաքապետի հետնածով Տիգրան Ամինյանը, կոչել գանալ սեպտեմբերի 17-ին գնալ ընտրատեղամասեր երկրյակել քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետնածով Տիգրան Ամինյանի օգտի։
Հրատեսիկ համար 2 Հրատեսիկ համար 2 Հրատեսիկ համար 2 Ասեն Գամե Ասեն Գամե Ասեն Գամե Շնորհակալեմ ձեզ, ձեր ընտանիք առողջ լինեք։ Ձեզ հաջողություն բոլորին։ Շնորհակալեմ։ Ձեզ հետ միասին։ Քանի տարեկան է։ 1.5 Քեսը նոր մեծ է։ Ինքը գոլդեն ռիթ։ Շատ շնորհակալ եմ գնալ։ Արի ձեզ։ Եկեք մի կնացեք։ Արի, ասում եմ եթե մեն։ Այսա վազելով կու։ Շատ հեռու է David Դե ամուսի, երբ է շենքերի կողքով անցնում է փոխը։ Գերմանացիներ, ձերի մասին է։ Ձեր բակում է
հայկական պայմանագրի խուսափ քաղաքապետի դերձնացու Տիգրան Ամինյանը Քոչեգանում դեպտեմբերի 17-ին հնարավորաբեղամասը եւ քաղաքեր քաղաքական պայմանագրի խուսափ քաղաքապետի Տիգրան Ամինյանի օգտին նկարածը դու բակի համար բան եք ասում, ես էլ հեսավստահաբար ասելու եմ, անելու եմ, սա լինելու է փաստական ապացույց, որ ես ես խոսումը տվել եմ, խնդրում եմ մի նկարեք, ես լավ հասկացան, դուսը տերից Հիմա Երևան քաղաքում 215 բակ ենք սարքում։ Հա, այդ մեր սիրած գործն է։ Դուք մենակ ասեք։ Քանի տարի արդեն դիմում ենք արձագանքը չկա։ Դուք մենակ ասեք։ Խնդրում ենք տեսնենք։ Եկա, գնա։ Հա, գնանք տեսնենք։ Բարեկամ, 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 բարեկամ,
Բակը կանենք, վստահաբար ուրիշ ինչ ունենք, ոչ մի։ Մեկ է կոյուղի ունենք։ Կոյուղին։ Վերելակի մոտի ծահավոր հոտ։ Վերելակները փոխել են, բոլորը։ Այո, շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Սաղ ձեպտով էր հոսանքը գրվում, ա ժողովուրդ է շատ գումար չեն տալի, այս տարերը ես եմ ունենում։ Ամեն օրը մեր երբորը մեր իսկ ծառնել պետք է կտրել, հա ոչ։ Այս ծառը պիտի գրեմ, մեկին ես ծառը ասին ենք ուզում ասենք, ամեն ամառ որդ արտադրում։ Այո, որդ արտադրում պետք է հեռացնել։ Երևի չգիտեմ, որ ուրիշ ծառը դրա։ Ամեն օրը ցանի անգամ դինում ներկայացրեն, հա այդպես։ Շատ չորացած։ Հա, այն չորացած ծառը։ Այդ չորացած։ Այս բակին ապա։ Ճանակի վրա միուն երեխայի վրա։ Այդ ամբողջ կարթացած չէ ուսումը։ Հա, ունենք մեկը, քանի մեկը տարօր անիան ծառերը կարթացած։ Մեկը ձեզ են կներում։ Մակային տարածքում է, պետք է դարձավ բաժանը, որ կարող ունենք արդյունքը։ Շնորհակալ ենք ձեր վստահության համար։ Մեկը ձեզ են կներելու, ուզմեք վերանորոշում ենք։ Բայց մենք մեր գործը կանենք, դուք վստահարեք, դրանում կասկած չունենք։ Ահա, ու գրանցեց։ Գրանցեց։ Շնորհակալ եմ շատ։ Արհասարակ բոլոր տեղահանված անձանց նկատմամբ արտոնյալ մոտեցում հադրութից անպայման Մարգո ջան, խնդրում եմ զբաղվես դու ձեր դեկտեմբերին մենք այս մանկապարտեզը ավարտում ենք, դեկտեմբերին ավարտում ենք անմիջապես այս տերերի մանկապարտեզը։ Ժամանակավոր թեկուզ։ Մեղան շարջում ենք, ավտոներով ենք արդեն գնում։